Քանի որ հարցեր են հնչում, հարկ եմ համարում անդրադառնալ Կտրիճ Ներսիսյանի հեռացումից հետո Հայաստանյայց Առաքելական Սուրբ Եկեղեցու նորոգման այն ճանապարհային քարտեզին կետ-կետ, որը մի քանի օր առաջ հրապարակել եմ եւ հերթով մեկնաբանել այդ կետերը եւ պարզաբանել։ Առաջին կետը վերաբերվում էր կաթողիկոսական տեղապահի ընտրությանը, որը իրոք առաջին քայլն է, եւ այդ առումով պիտի ասեմ, որ կարեւոր է, որ դա տեղի ունենա այս պահին Հայաստանյայց Առաքելական Սուրբ Եկեղեցում գործող կանոնների համապատասխան, ինչքան գիտեմ, դա իրականացնում է եպիսկոպոսաց դասը եւ այս հարցում ես որևէ այլ առաջարկ եւ մոտեցում չունեմ եւ ուզում եմ ասել, որ կաթողիկոսական տեղապահի առաջնային գործը պետք է լինի Հայաստանյայց Առաքելական Սուրբ Եկեղեցու նոր կանոնագրքի ընդունման պրոցեսի կազմակերպումը։